Bu Azad Koski Այս պահին, եթե Զարուհի Փոստանջանին իրական վտանգ կամ ռիսկ լինի, առաջինը մեր կառույցը կլինի նրա կողքին, եւ ես դա ուզում եմ պատուկ հայտարարել եւ շեշտել, որ եւ Տիկին Փոստանջանը, եւ ցանկացած գործիչ, ով արտահայտում է ընդդիմադ իր կարծիքներ, եւ եթե նրա նկատմամբ լինի իրական սպառնալիք, ես եւ մնացած բոլոր իրավապաշտպան կառույցները նրանց կողքին ենք, եթե այդ մասով ուզեք հայտարարությունը բավարար չէ, եւ նա եւ մնացած բոլոր մարդիկ անհոգ լինեն, եւ նույն ժամանակ կարող եմ ասել, որ ազգային անվտանգության ծառայությունը կարող է մասնակցել հանրային հանավեճերի եւ քննարկումների, եւ այս դեպքում ես չեմ կարծում, որ եղել է վտանգ ազգային անվտանգությանը կամ սահմանադրական կարգին տապալմանը, որովհետեւ այն հոդվածը, որը այդպես ակնարկվում էր ազգային անվտանգության ծառայության հայտարարության մեջ, ենթադրում եմ վերաբերում էր սահմանադրական կարգի տապալման կոչել հնչեցնել։ Ես այդ ելույթում կարող եմ այսպիսի մի մեկնաբանություն անել մարդու իրավունքների եվրոպական դատարանից, այնտեղ ասվում է, եթե անհանգստություն ունեք եւ ուզում եք խոսքը սահմանափակեք որևէ մեկի, պետք է նրա այդ կոչերը լինեն իրական եւ իրատեսական։ Ես վստահ եմ եւ այս պահին կարծում եմ բոլորը կհամաձայնվեն, որ Տիկին Փոստանջանի ելույթը որևէ իրական վտանգ չի ստեղծել սահմանադրական կարգի տապալման համար։